Ողջույն, սիրելի ընկերներ, այսօր պատրաստում ենք արդեն վաղուց հայտնի դարձած բենտո տորտիկ։ Բենտո տորտիկները նախատեսված են 1-ից 2 հոգու համար, շատ հարմար են նվիրելու և հենց նույն պահին վայելելու համար։ Այսօր պատրաստում ենք կոկոսային բիսկվիտ, կոկոսային կրեմ, կոկոսային միջուկ բենտո տորտ, որը և ձեզ ուզեր ուշադրության ենք ներկայացնում, և որպեսզի դուք հետագայում բաց չթողնեք մեր նոր ու հետաքրքիր հաղորդումները, առաջարկում եմ բաժանորդագրվել մեր ալիքին։ Պատրաստման ընթացքը, ինչպես միշտ կտեսնեք տեսանյութում, իսկ բաղադրատոմսը հայերեն և ռուսերեն տարբերակով կլինի մեկնաբանությունների բաժնում։ Ձեզ բարի դիտում ենք մաղթում։ Կոկոսով բիսկվիտի համար մեծ անհրաժեշտ է լինելու ձու, շաքարավազ, կոկոսի ալյուր, կոկոսի փաթիլներ մի փոքր մանրեթված տարբերակով, այստեղ եգիպտացորենի օսլա, փխրեցուցիչ և ալյուր ու մի պտղունց աղ։ Առաջին քայլով 4 բաղադրիչները կհավաքենք մի տեղ, այստեղ ալյուրն է, մի պտղունց աղը, կավելացնեմ եգիպտացորենի օսլան, կավելացնենք փխրեցուցիչը, կոկոսի ալյուրը, կոկոսի ալյուրը թե ինչով փոխարինեք, դժվարանում եմ ասել, որովհետև ինքը շատ հետաքրքիր համ է տալիս, երևի թե կարող եք կոկոսի փաթիլները մի փոքր ավելի շատ օգտագործել, որպեսի ստանաք այդ համը։ Հիմա սա կխառնենք, կդնենք կողքի վրա և կանցնենք ձուն ու շաքարավազը հարելուն, պետք է հարենք, մինչև փրփրուն սպիտակ զանգված ստանանք։ Հարիչյամանի մեջ կավելացնեմ ձուն, աշխատեք բոլոր մթերքները լինեն սենյական ջերմաստիճանին, չնայած այստեղ միայն ձուն է, որ սառնանից կարող էր լինել, բայց նախապես հանեք, թող լինի սենյական ջերմաստիճանի ու սկսում ենք հարել։ Զանգվածով փրփրեց, սպիտակեց ձվի ու շաքարավազի զանգվածը, հիմա կարող ենք այստեղ հարիչը հեռացնել, որովհետև 4 զանգվածները արդեն ավելացնելու ենք ու խառնելու ենք ձեռքով, քիչ-քիչ ավելացնելով կմաղենք 4 բաղադրիչները, դա շատ կարևոր է, որ թթվածնով հագեցնենք ալյուրը ու 4-երը, իսկ ավելացած, որոնք որ մի փոքր հատիկներով են, դա արդեն այսպես, սա կոկոսի փաթիլներն են, որոնք որ լավ չեն մանրվել, սա կարող ենք հենց այսպես էլ ավելացնել, և մյուս մասը։ Ձեռքով կխառնենք, ներքևից վերև ուղղությունը պահելով, որ զանգվածը չնստի ու ավելի թեթև բիսկվիտ ստանանք։ Վերջին մասն էլ կխառնենք, ջեռոցը միացնում ենք 170 աստիճան, թխելու ենք այնքան, մինչև բիսկվիտը պատրաստ կլինի, եմ կաղ կոնգը ժամանակ ասեն, դա արդեն կորոշեք կախված ձեր ջեռոցից, փայտիկով կստուգեք, եթե պատրաստ է, կհանեք։ Թխելու ենք 18 սանտիմետրանոց ֆորմայով, չնայած այստեղ չափը այդքան էական չի, որովհետև մենք բենտո տորտ ենք պատրաստելու ու տորտից պետք է կտրենք 9 սանտիմետրանոց շրջան։ Հիմա սա տեղափոխեմ, թխվի ու հանդիպենք։ Բիսկվիտը այսպես թաղանթով փակում ենք ու տեղափոխում ենք սառնարան։ Կարող եք ամբողջ գիշեր, շատ ավելի լավ, իսկ եթե ոչ, գոնե 3-ից 4 ժամով։ Կրեմը պատրաստելու համար առաջինը պատրաստում ենք կոկոսային սերուցքը, դրա համար մեզ անհրաժեշտ է սերուցք և կոկոսի փաթիլներ, որը հիմա կդնենք կրակի վրա, կտաքացնենք սերուցքը, բայց չենք եռացնի, արդեն սկսեց տաքանալը, չենք թողնում եռա, վերցնում ենք կրակից, թողնում ենք կոկոսն ու սերուցքը գան սենյական ջերմաստիճանի, այդ ընթացքում կոկոսն իր համը կհաղորդի սերուցքին և կստանանք կոկոսային սերուցք, դա մոտավորապես 30-ից 40 րոպե կպահանջի։ 40 րոպե հետո
Մաղով ենք անցկացնում ծերուցքի ու կոկոսի խառնուրդը։ Փորձում ենք ստանալ մաքուր ծերուցքը, իսկ կոկոսի փաթիլները թողնում ենք, որովհետև սրանով միջուկ ենք պատրաստելու։ Հիմա դա մաղով անցկացնենք։ Ամբողջությամբ քամելուց հետո սերուցքը, այստեղ կոկոսի փաթիլները կլցնենք մեկ այլ տարայի մեջ, որի մեջ կպատրաստենք միջուկը։ Իսկ մինչև կանցնենք միջուկին, դեռ կրեմի հետ աշխատանքներ ունենք անելու։ Քամված սերուցքի վրա կավելացնենք ևս 100 գրամ սերուցք։ Խոհանոցում կշերկ ունենալը շատ հարմար է։ Եվ այստեղ սերուցքի վրա ավելացնում ենք սպիտակ շոկոլադ։ Օգտագործում եք այն շոկոլադը, սպիտակ, որի համը ինքներդ նախընտրում եք, որովհետև կրեմի համը կախված է հենց սպիտակ շոկոլադից, ինչքան լավ որակի, ինչքան համեղ շոկոլադ, այդքան ավելի համեղ կրեմ։ Սա միկրոալիքային վառարանում հալեցնում ենք ու անցնենք առաջ։ Տաքացնելուց հետո մի լավ կխառնենք, կստանանք մի ատար զանգված։ Գանաշ ենք պատրաստում սպիտակ շոկոլադից, կարելի է ասել։ Երբ արդեն շոկոլադն ամբողջությամբ հալվում է, սա թաղանթով փակում ենք ու տեղափոխում ենք սառնարան, մինչև ամբողջությամբ կամրանա, ու այդ ժամանակ նոր կրեմի մնացած մասը կպատրաստենք։ Երբ որ արդեն զգում եք, որ մեր գանաշը սառել է սպիտակ շոկոլադն ու սերուցքը, արդեն այդ ժամանակ կարող եք ամանի մեջ լցնել կաթնաշորային պանիր, կրեմ չիզ, որովհետև կրեմը պատրաստում ենք հենց իրենով։ Կաթնաշորային պանիրի վրա կավելացնենք այս շոկոլադային ու կոկոսային զանգվածը։ Եթե կզգաք, որ քաղցրությունը ձեզ չի հերիքում, կարող եք խտացրած կաթ կամ շաքարի փոշի ավելացնել։ Հարելուց հետո ես կհասկանամ, պետք է թե ոչ, նոր կավելացնեմ։ Ու սկսում ենք մի լավ հարել։ Երբ ստանում ենք այսպիսի ամուր կրեմ, ուրեմն պատրաստ է։ Մի հատ էլ սիլիկոնից գթալով ենք այսպես անում, որ օդը միջից դուրս գա։ Ես ընթացքում ստուգեցի, մի փոքր շաքարի փոշի ավելացրեցի, քանի որ կաթնաշորային պանիրը մի թեթևաղիություն ունի, սա ուզում էր մի փոքր քաղցր, այդպես ավելացրեցի, հիմա վերջ, սա պատրաստ է։ Միջուկի համար կոկոսի փաթիլները, որոնք թրջել ենք ծերուցքով, իրենց վրա կավելացնենք կարակ, կարակի վրա կավելացնենք խտացրած կաթ, խտացրած կաթի որակը, բաղադրությունը, աշխատեք լինի ընդամենը կաթ և շաքար, ուրիշ ոչինչ, որ համն էլ տեղը լինի, որակն էլ տեղը լինի, մի խոսքով ստանաք իդեալական արդյունք։ Ահա, խտացրած կաթն ավելացնելուց հետո հարիչով մի լավ սա կհարենք։ Վերջ, սա էլ է պատրաստ, շատ հարել պետք չի, ուղղակի բոլոր բաղադրիչները միանան իրար ու վերջ։ Սա մինչև օգտագործելը կտեղափոխենք սառնարան։ Իսկ բիսկվիտը թրջելու համար պատրաստում ենք սիրոպ, որի համար մեզ անհրաժեշտ է կաթ, այստեղ լցրել եմ կաթ, որի վրա ավելացրել եմ կոկոսի փաթիլներ ու հիմա սա կթողնենք մի լավ կերը, որից հետո արդեն կավելացնենք իր վրա կոկոսի լիկյոր, որը պարտադիր չէ, ուղղակի քանի որ տորթը կոկոսային է, ես էլ ձեռքիս տակ ունեմ կոկոսի լիկյոր, դա կավելացնեմ, իսկ եթե չունեք, միայն այսքան անեք, բավական է։ Կաթն ու կոկոսի փաթիլները եռալուց հետո կրակից վերցնում ենք և ավելացնում եմ այս տեսակ լիկյոր կոկոսի ավելի համընդ գծելու համար, բայց նորից եմ ասում, սա պարտադիր չէ։ Հիմա սա կթողնենք կսառի, մինչև տորթի հավաքելը, բայց օգտագործելուց առաջ անպայման մաղով կանցկացնենք, որ կոկոսի փաթիլները չխանգարեն մեզ։ Բիսկվիտները ես այստեղ բաժանեցի 3 մասի 9 սանտիմետրանոց,
Այ այսպեսի դե պենտա տորտերը իրենք փուճուրիկ տորտեր են 1-2 հոգու համար նախատեսված։ Հիմա սկսում ենք հավաքել։ Կհավաքենք սկզբից այսպեսի մի հարմարանքի վրա, որից հետո արդեն կտեղափոխենք այնտեղ, որտեղ որ պետք է լինի։ Տորտը որպեսի չշարժվի, մի փոքր ներքևը գրեմ կանեն։ Դնենք առաջին բիսկվիտը։ Քանի որ կոկոսի փաթիլներով ենք պատրաստել բիսկվիտը, մի փոքր ավելի խիտ բիսկվիտ է ստացվում։ Դրա համար թրջում ենք բավականին լավ։ Այստեղ ես արդեն քամել եմ այնտեղ կաթի եւ կոկոսի փաթիլներից պատրաստված ռապիդ կան, ու դրանով հիմա կթրջեմ բիսկվիտը։ Թրջելուց հետո մի փոքր կրեմ կանենք։ Որից հետո բորձիկը կանենք, սա միջուկը պահելու համար ենք անում, ահա, ներսում կլցնենք խտացրած կաթով, կարագով և կոկոսի փաթիլներով պատրաստված միջուկը, կլցնենք բոված և կտրտված նուշ, կրեմով կպատենք, կհարթեցնենք, արտաքինից առաջին շերտով կփակենք կրեմով, որ ամբողջությամբ համերն իրարով անցնեն, և սառելուց հետո նոր արդեն կհարթեցնենք տորթը և կձևավորենք։ Մեր բենտո տորտիկին կտեղափոխենք սառնարան 3-4-5 ժամով, նույնիսկ մինչև ինքն ամբողջությամբ կամրանա, և դրանից հետո արդեն ցույց կտամ ինչ ենք անելու։ Տորտը արդեն մոտավորապես 3-4 ժամ է սառում է, հիմա վերջնական կհարթեցնենք, կթողնենք մի փոքր կսառի, ու տորտի վերևամասում արջուկ, ձեռքին տորտ ու սրտիկներ պետք է նկարենք։ Իրական նկարչությունը այդքան լավ չեմ, բայց կփորձեմ ստանալ այն, ինչ որ պետք է։ Սիրելիներս, ուզում եմ ձեզ ցույց տամ, թե ինչ ստացանք արդյունքում։ Չկարողացա նկարել նկարելու ընթացքը, բայց վերջնական արդյունքը ձեզ ցույց կտամ։ Ստացել ենք արջուկ, ձեռքին տորթիկ, սրտիկներ, և բենտո տորթի կարևոր կողմերից մեկը այն է, որ պատառաքաղն ու մոմը, գթալն ու մոմը պետք է անպայման իր ամանին ամրացված լինեն, որ մի հոգին թե երկու հոգին կարողանան օգտվել և ուտել։ Մի խոսքով, սա ենք պատրաստել այսօրվա համար, հույսով եմ հավանեցիք, իսկ դուք շարունակեք միանալ, բաժանորդագրվել մեր ալիքին, մենք էլ ձեզ հետ սիրով կկիսվենք մեր նոր ու հետաքրքիր բաղադրատոմսերով։ Լավ մնացեք, պակա-պակա։